Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես Արսեն Արզումանյանն եմ, նախ շնորհավորում եմ բոլորի նոր տարին և Սուրբ Ծնունդը, հույսով եմ 2024 թվականը կլինի մեզ համար բարենպաստ տարի և 2024-ին մենք հիմք կդնենք Հայաստանում մեր ներքին հզոր քաղաքականության, այսինքն մեր երկիրը կսկսի և կառավարությունը, Եվ ընդդիմությունը կփոխեն իրենց դիրքորոշումները և կփորձեն ավելի շատ ժամանակ ներդնել իրենց ներքին քաղաքականության վրա, նկատել իրենց թերությունները և միասին համագործակցելով կարող ենք այս ամենը փոփոխել և նոր տարուց սկսենք նոր կյանք, նոր օրեր և դրանով փոխենք մեր ապրելակերպը։ Ես ասեմ, որ իմ հաղորդումների հիմնական նպատակը Հայաստանում զարգացնել նոր քաղաքաշինություն, և նոր քաղաքաշինության միջոցով զարգացնել նաև Հայաստանի տնտեսությունը և հնարավորություն տալ աշխարհի տարբեր երկրներից մարդկանց ինվեստիցիա կատարեն մեր երկրում Հայաստանում։ Մինչև այդ ես միշտ ասել եմ, որ նախ շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, որոնք որ ընթացքում կապնվում են ինձ հետ և ունեն առաջարկություններ, նույնիսկ մարդկանց, որոնք որ իրենց նամակներում բողոքում կամ դժգոհում են, ես դրանց նորմալ եմ նայում, որովհետև ինչ-որտեղ մենք նույնպես, ես ինքս իմ հաղորդումներում նույնպես դժգոհություններ ունեմ, և այդ դժգոհությունների իմաստը նաև, որպեսի մենք կարողանանք բարելավել այն պայմանները, որը մեզ չի բավարարում, այսինքն ինչ-որ բաներ կան, որ խանգարում է մեր երկրի զարգացմանը, խանգարում է և կառավարությանը, խանգարում է և ընդդիմությանը, և եկել է մի պահ, որ մենք նորից եմ ասում, պետք է կենտրոնանանք, բերենք այն ծրագրերը, որ ուզում ենք իրականացնենք, և նաև այդ ընթացքում կլինեն խոչընդոտներ, ես իմ հաղորդաշարներում փորձելու եմ նաև ցուցադրել այն խոչընդոտները, որոնք կանգնած են մեր առջև, և դրանից հետո կփորձենք տեսնել արդյոք այդ խոչընդոտները կարելի է լուծել և գնալ առաջ։ Նախ հաղորդման սկզբում փորձում եմ նաև տեղեկացնել, ունենք հայտարարությունների մաս, այն մարդիկ, որոնք ունեն հողակտորներ, որոնք չեն ուզում օգտագործել կամ գտնում են, որ իրենց պետք չի և ցանկանում են վաճառել, կարող են զանգահարել, այդտեղ հեռուստատեսության այդ համարները, որ կան դրանք իմ ուղիղ համարներն են, ես ունեմ իմ ինվեստորների մասը, մարդկանց քանակը, որոնք որ պատրաստ են գնել, եթե դրանք լինեն ճիշտ արժեքներով այն հողերը և տարածքները, որոնք որ մարդիկ կվաճառեն, ես ավելի շատ կցանկանայի աշխատել անհատների հետ, քան պետության, որովհետև ես ինչ-որտեղ գտնում եմ, որ մասնավոր, քանի որ մենք ապրում ենք կապիտալիստական ժամանակահատվածում, մեր նպատակն է զարգացնել անհատի գործունեությունը, ոչ թե ամբողջովին խթանել պետություն, որտեղ պետության մեջ կան արդեն պրոֆեսիոնալ աշխատողներ, որոնց միակ նպատակներից մեկն է ամեն ինչ անել, որպեսի հարկերը գոյանան, բայց գիտեք, հարկերը կարող են գոյանալ այն դեպքում, եթե նաև մասնավորը կարողանա աշխատել, որովհետև վերջերս ես ուշադիր նայում էի մեր վարչապետի այս այցելություններին, որի պատճառով քաղաքաշինության կոմիտեի ղեկավարը և մարզպետը որոնց գործից այսպես ասես հանեց, հա, և այդ ընթացքում մենք տարիներ շարունակ ես համոզված եմ հասարակությունը անընդհատ մեկատեղ բացատրել է, որ նմանատիպ խնդիրներ կան, բոլոր ասպարեզներում կան այդ խնդիրները, և ես դրան համարում եմ նորմալ, բայց նաև մենք ուզում ենք տեղեկացնել, որ այդ խնդիրները միայն կադրերի փոփոխություններով չի լուծվի, որովհետև եթե դուք միայն փոխեք կադրերին, բայց դրանց տեղը չբերեք ավելի լավ կադրեր, որոնք պրոֆեսիոնալ են, այսինքն ինչպես ես միշտ շեշտել եմ շատ հաղորդումներում, մենք պետք է ունենանք A կլասի, այսինքն A կլասի խաղացողներ, երբ որ մենք բերում ենք B և C կլասի խաղացողներ, եթե մենք ուզենանք նույնիսկ նրանց շատ կրթել, դա ժամանակի ընթացքում շատ դժվար կլինի, և ավելի լավ է, որպեսի մենք հավաքագրենք մեր թիմերում նաև, խնդրենք, որպեսի կառավարությունը իր թիմում ընդունի այնպիսի կադրերի, նախորոք պետք է ինտերվյու անեն այդ կադրերին, տեսնեն այդ կադրերը տեղյակ են իրենց այն աշխատանքից, որը որ նրանք ձգտելու են, որովհետև գիտեք, նախարար դառնալ կամ վարչության պետ դառնալ կամ քաղաքապետ դառնալ
Ha, da, ժամանակին դա որպես հաճելի կամ մարդկանց համար պատկերացում դա պաշտոն եւ այլն իրենց համար շատ կարեւոր բան էր որպեսի հպարտանան այդ գործունեությամբ, հա, որ իրենք հասել են այդ կատեգորիաներին, բայց իրականում այդ պաշտոնները ամբողջովին պատասխանատվություն են եւ կարծում եմ վարչապետը շնորհակալության փոխարեն շատերին որ գործից հանում է պետք է ոչ թե շնորհակալություն հայտնի, այլ նրանք պետք է ստանան համապատասխան պատիժ, հա, ես չգիտեմ դա կլինի դատի կարգով, կլինի դուգանքների, որովհետեւ երբ որ հասարակ քաղաքացին հարկը մի վարկյան ուշացնում է հարգելի կառավարության անդամներ, դուք այդ քաղաքացուն երբեք չեք շնորհակալություն հայտնում հարկ ուշացնելու, մյուս անելու, մյուսը, եւ միանգամից կամ տուգանում եք, գիծը մի քիչ աչք է քաղաքացին անցնում, դուք միանգամից այդ մարդուն դնում եք 5000, 20000, 15000 տուգանք։ Հիմա մարսպետը կամ քաղաքաշինության կոմիտեն հսկայական սխալներ են կատարել, իրենց ասում եք շնորհակալություն ձեր ծառայության համար, ստեսություն։ Եթե այդպես է, բոլորս մենք բոլոր քաղաքացիները կարող ենք հերթ կանգնել, դառնանք քաղաքաշինության կոմիտեի ղեկավարներ, հետո վերցնենք բոլոր սխալները, կատարենք, ամեն ինչը ծուռ լինի, գումարներն աշխատենք, հետո մեկը գիտենք նորմալ է, դուք կգաք շնորհակալություն կհայտնեք եւ մեզ ենքավոր գործից կհանեք։ Սա ես ուզում եմ տեղեկացնել նորից իմ հաղորդումների իմաստը քննադատությունը միայն չէ, այլ ես առաջարկելու եմ ծրագրեր, որի միջոցով մենք կարողանանք առաջ գնալ եւ քաղաքաշինության զարգացման մեր ամենակարևոր կետերից մեկը դա կադրերն են։ Դրա համար ես խնդրում եմ մեր Սփյուռքի կադրերին միավորվել այս ծրագրին, քանի որ մեր իմ հաղորդումները զուտ առաջնակարգ առաջնային բնույթով սրանք նախապատրաստող, ինչպես եւ բիզնեսի մեջ ամենակարևոր մասը նախապատրաստումն է, preparation։ Ես փորձում եմ լավ նախապատրաստվել եւ նախորդում եմ ասել, որ իմ մուտքը դեպի Հայաստանի տնտեսական եւ քաղաքական դաշտ կլինի լավ նախապատրաստելուց հետո, իսկ ինչ վերաբերում է տնտեսական եւ քաղաքական, այո, ինչ որ չափով այդ քաղաքականությունը եւ տնտեսությունը իրար հետ առնչվում են, եւ ոչ թե ես ուզում եմ պայքարել որևիցե պաշտոնի կամ բանի համար, այլ ես ուզում եմ հասկանալ, որ այն մարդիկ, որոնք գտնվում են քաղաքական պաշտոններում, պետք է գիտակցեն, որ մենք որպես տնտեսվարող սուբյեկտներ ինչ որ չափով կախված ենք իրենց որոշումներից, եւ եթե իրենց որոշումները կամ իրենց արագությունը բավարար չի մեզ, մենք մեծ պրոբլեմի առաջ ենք կանգնում։ Բերենք մեկ օրինակ։ Պատկերացրեք, անշարժ գույքի ինվեստորը գնել է մեկ տարածք եւ փորձում է այդտեղ շինարարություն կատարել եւ վերցրել է 1 միլիոն դոլար վարկ։ Կան մարդիկ, որոնք հարուստ են, ունեն գումար եւ այդ գումարով աշխատում են, բայց կան նաեւ մարդիկ, որոնք սիրում են այդ աշխատանքը, սիրում են ճարտարապետությունը, շինարարությունը, կառուցումը, կառուցապատումը, եւ որոշել են գործանել եւ գնացել են բանկ, բանկից վերցրել են 1 միլիոն դոլար, եւ 1 միլիոն դոլարը, ինչպես որ Հայաստանում բանկերը տալիս են, վերցրել է 10-ից 15%։ Իհարկե ես ցանկանայի, որ դրանք լինեն 2-ից 3, 4, 5%, որպեսի մարդիկ ավելի հեշտ կարողանան դիմակայել այդ process-ներին, դրա մասին մենք երկար խոսելու ենք հետագայում հաղորդումներում, ֆինանսի կազմակերպումը, հաշվապահությունը եւ այլն եւ այլն։ Բայց պատկերացրեք այս մարդը, որ վերցրել է 15%-ադրույքով, բանկը ամեն ամիս այս մարդուց այդ 15%-ի վճարը պահանջելու է։ Ինքը վերցրել է, օրինակի համար հաշվել է, որ շինարարությունը պետք է ավարտվի 1 տարում կամ 2 տարում, եւ ինքը հաշվարկել է, որ 2 տարում ինքը վճարելու է մոտավորապես 200 000 դոլարի վճար բանկին, եւ ուրախացած գնում է դիմում է քաղաքապետարան, եւ քաղաքապետարանից որևիցե արձագանք չկա, այսինքն դուրս եկավ, որ բանկը, որը որ նույնպես հարկատու է մեր պետությանը, եւ այդ անհատը, որը պետք է 1 միլիոն դոլար շրջանառություն կատարեր, նույնպես հարկատու է մեր պետությանը, բայց նույն պետության մարդիկ, աշխատակիցները չեն պատասխանում։ Հիմա հարցին ես կխնդրեի, որովհետեւ երբ որ կառավարության ղեկավարը կամ անդամները գնում են ազգային ժողով, իրենք պատասխանում են հարց ու պատասխանների ժամանակ, ես կցանկանայի նաեւ մեր հարցերին, հա, պատասխանել, ինչ պետք է լինի այդ կառավարչական աշխատակիցների հետ, որոնք չեն կատարում իրենց աշխատանքը, եւ դրա դիմաց խանգարում են նաեւ տնտեսվարող սուբյեկտներին, որպեսզի նրանք գործունեություն ծավալեն։ Բերենք եւս մեկ օրինակ,
vor meiți caruțapatorniră, hânăravore unen caperi, eu ai caperii mijiotsov, nachkin, uște caperi voronc urih și arânciumen, ai caperi, canivor, nachortum caruțapatelen, iev irenc arten haitnien, iev irenc talisen artonuciuner, artonuciuner aina rumov, vor, iev finansavorume pe tuciune și ageamanac, vercere suistăvețin, companii-nerii voronc vor varcheren, ver subsidianere în stanum, ievelin, ievelin. Himai im hoscă, ci vei la bervum, ai smeți caruțapatornerin, voronc noriți să mă asum, caruțen varcheanacan, cam meg jamiseto, irenc antupumnerii mijiotsov, irakan asne hoscă vei la bervume, anhat, caruțapatornerin. Hoscă vei la bervume în martcans, voronc vor investiția în Qatarul mice, vier cu milion dolari samanerum, ievait martic, որոշել են գալ արտասահմանից, ինչպես վարչապետն ասել է, որ եկեք Հայաստան, հարստացեք, որպեսի հարստացրեք, և դուք լավ գիտեք, որ աշխարհի տնտեսության հիմնական ճյուղը դա փոքր և միջին բիզնեսն է, եթե մեր երկրում զարգանա փոքր և միջին բիզնես, ձեռնար կատարերը գան, դրանք 100 հազարավոր մարդիկ են, միլիոնավոր են, տասնյակ միլիոնավոր մարդիկ են, հիմա ինչ է կատարվում, ես կխնդրեի ռեժիսորին, որպեսի ռեժիսորը պատրաստել եմ ես մեկ զանգ, որը որ ինքս եմ կատարել, քանի որ ես ձեռնարկել եմ մի աշխատանք Երևանի մեծ կենտրոնում, որպեսի կառուցեմ 4-5 հարկանի շենք և նամակը այսպես կոզած ԱՊԶ-ն դիմելուց հետո նամակ է եկել և նամակի տակը գրված է այդ ճարտարապետի հեռախոսահամարը, թե ում պետք է ես զանգահարեմ։ Ուրեմն, երբ որ ես զանգահարում եմ առավոտյան, ասում եմ, որ պետք է զանգեք 5-ից 6-ը։ Ու երբ որ 5-ից 6-ն է զանգահարում, ասում են, դու սխալ համարով ես զանգահարել։ Այսինքն, ես կխնդրեի ռեժիսորին մի հատ առաջի զանգը, հա, դնենք, տեսնենք, ուր է գնում այդ զանգը, հետո Հարգելի քաղաքացի, Երևանի քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության վարչության մասնագետի հետ կապ հաստատելու համար, խնդրում ենք զանգահարել աշխատանքային օրերին ժամը 17:00-ից մինչ 18:00-ին։ Շնորհակալություն։ Դուք առաջի զանգը լսեցիք, հեսա մենք կխնդրենք նաև ռեժիսորին, որպեսի երկրորդ զանգն էլ դուք լսեք, որ 5-ից 6-ը, մենք, օրինակ, ես տասնյակ շենքեր եմ տներ եմ կառուցել Միացյալ Նահանգներում, և ինձ համար ամենա անսովորը նա է, որ նմանատիպ փորձ ունելուց հետո, տասնյակ տարիներ հետո, դու գալիս ես մի երկիր, որտեղ քեզ համար պետք է, այսպես ասած, լինի խաղուպար, հա, այսինքն դու պետք է շատ հստակ կատարես քո աշխատանքը, մաքուր եւ այլն եւ այլն, եւ պետք է մենք որպես Սփյուռքից եկած մարդիկ ասում ենք շատ լավը, կգնանք մեր երկիրը կզարգացնենք, մեր կառավարությունները, ընդդիմությունը, բոլորը միասին ասում են եկեք Հայաստան։ Հիմա եկել ենք Հայաստան, սովոր լինելով, որ պետք է քաղաքապետարանի աշխատակիցները չգիտեմ էլ, որ բարեր օգտագործեմ, ուրախ լինեմ, որովհետև նրանք նույնպես վճար են ստանում մեր աշխատանքից, նաև չմոռանանք, որ ես նոր բացատրեցի, որ մենք բանկից կարող է վարկ ենք վերցրել և այդ վարկի հետ կապոց պետք է վճարենք։ Հիմա, եթե այն մարդը, որը վարկ է վերցրել, ու վարկը մեկ տարի չվճարի կամ 6 ամիս չվճարի և բանկը վերցնի այդ մարդու անշարժ գույքը, կասեն ես մարդը հիմար էր, չէր հասկանում բիզնեսից, գնաց վարկ վերցրեց, չկարողացավ վարկը փակել և կորցրեց։ Հիմա ես հարց եմ ձեզ տալիս, հարգելի քաղաքացիներ, արդյոք միայն այդ մարդն է մեղավոր, իհարկե մարդու մեղավորությունը շատ մեծ է, որ չի հաշվարկել, որ երկրում կարող է քաղաքապետարանի աշխատողին չբռնացնես, հա, ու այդ աշխատողը հանգիստ նստած իր տանը, ինքը դրել են մի հատ հեռախոսահամար, ու այդ հեռախոսահամարով, այսինքն, մենք գոնե 3 հնարավորություն պետք է ունենանք, առաջինը զանգը, երկրորդը տեքստը, երրորդը իմեյլը, այսինքն հարգելի պարոն քաղաքապետ, ես կխնդրեմ, որպեսզի քաղաքաշինության կոմիտեի աշխատանքները և նաև այդ նոր քաղաքաշինության կոմիտեի ղեկավարը, ով որ կընտրվի, ումը որ կնշանակեք, պարոն վարչապետ, ես խնդրում եմ, որպեսզի
նրանք տեղյակ լինեն, որ ցանկացած զանգ, ցանկացած մեսեջ պետք է լինի 1 օրվա տարբերությամբ, 24 ժամ հետո պետք է քաղաքացին նամակ ստանա եւ քաղաքացին պետք է ուղարկի այդ նամակը իր պետք չի բոլորը զանգ ուզենան քաղաքապետին տեսնենք, որպեսզի քաղաքապետի հետ ծանոթանան եւ մեր հարցերը ուղենք իրեն, հա մենք ուզում ենք տեսնել այդ տակի աշխատողներին, որոնք կլինեն հասանելի, մենք հարցը կտանք, մենք հարցը կստանանք շատ արագ եւ նաեւ դուք անպայման խնդրում եմ ունենակ անհատական կազմակերպության իմեյլները եւ հեռախոսները, որպեսզի դուք նաեւ կարողանաք ստուգեք, թե այդ զանգը նախ ինչպես են նրանք խոսել քաղաքացու հետ, ինչ են գրել քաղաքացուն, քաղաքացուց պատասխան ստացել են, թե չեն ստացել, այս ամբողջը պետք է ռեկորդ լինի, որպեսզի օրինակ Միացյալ Նահանգներում, երբ որ կոչ building and safety-ը կոչվում, այսինքն շինարարության եւ կառուցապահովության վարչությունը իրենց մոտ ինչպես է աշխատում, մենք գնում ենք, տանում ենք մեր դիմումը, դիմումից ընթացքում մենք կարող ենք տեսնել նաեւ այն մարդուն, որը որ մեզանից հնարավոր այդ դիմումը վերցնի, մենք կարող ենք ճշտել մեր բոլոր հնարավորությունները, բացի դրանից մենք ունենք online, հա, հնարավորություն, որպեսզի միջև դիմելը իմանանք մենք ինչ ենք դիմելու, եւ այդ ամեն ինչից հետո նաեւ կարող ենք խորհրդակցություն անցկացնել, հետո դիմումից հետո մեզ հատկացնում են նմանատիպ մի մարդ, որը պետք է հետևի, եւ այդ մարդուն տալիս են աշխատավարձ, մեզ ավելի լավ է, օրինակ ես ԱՊԶ-ի դիմում դիմեցի, այնտեղ վճար չկար, ես ավելի լավ է վճարեի X 1000 դոլար, բայց իմանալ որ այդ 1000 դոլարի 500 դոլարը գնացել է այդ ճարտարապետին, որը որ իր ստուգել էր մեր փաստաթղթերը եւ իրեն քաղաքապետանը տալիս է 10 ժամ աշխատանքային ժամ, օրինակի համար ժամը 20 դոլար վճարի վճարողունակությամբ, որ քաղաքապետարանի աշխատողը 5-10 ժամվա ընթացքում պետք է ուսումնասիրի մեր բոլոր փաստաթղթերը եւ հրավիրի իր մոտ, որպեսզի մենք գանք եւ գնանք դեպի փոփոխությունների, եթե կա մեջը փոփոխություններ կամ ուղումներ, կոչվում է corrections, հա, մենք ստանում ենք այդպիսի նամակներ, պլյուս ես չնկատեցի նաեւ մի բան, որ ես ինքս եմ գնացել հոսանքի կազմակերպություն, ջրի կազմակերպություն, գազի կազմակերպություն, որպիսի թղթերը մենք ստանանք եւ ուղենք, բայց ես կարծում եմ, որ շատերը կարող տեղյակ չեն, դրա համար քաղաքապետարանը միանգամից ԱՊԶ-ի ժամանակ պետք է տա այդ թղթերը, որպիսի քաղաքացին միանգամից, եթե ձեզ որևիցե մի բան պետք է, դուք պետք է պահանջեք, որպիսի մենք բերենք, հա, ես ինքս իմ կամքով գնացել եմ, հանել եմ, բերել եմ, որպիսի մարդիկ տեղյակ լինեն, որ դու պրոֆեսիոնալ ես, քո գործը կատարմես, բայց կարծում եմ շատ բաներ կա, որ կարելի է ոչ թե նորից եմ միանգամ եմ ես սա ուզում շեշտել, սա բողոք չէ, սա պրոբլեմ չէ, սա խնդիր է, որը պետք է լուծվի, եւ այդ խնդիրը կարելի է հանդարտ սիրալիր կազմակերպել եւ լուծել, եւ որպիսի մեր քաղաքացիները եւ դրսից եւ Հայաստանում բնակվող քաղաքացիները ուզենան զբաղվել շինարարությամբ, այս խնդիրների առաջ չկանգնեն։ Ես խոսում եմ այն մարդկանց մասին, որոնք փոքր եւ միջին ձեռներեցներ են, եւ մենք առանց պետության մասնակցության հնարավոր չի նաեւ նույնիսկ մեկ քայլ անենք։ Հիմա ես պետք է հաշվարկեմ, թե քանի տարի է պետք կամ քանի ամիս է պետք, հաշվեմ իմ ամսական ծախսերը, տեսնեմ արդյոք ես կդիմանամ նմանատիպ երկրում ապրելու, որովհետև գիտեք դուք նորից եմ ասում, քաղաքապետանը պետք է հասկանա, որ քաղաքացին հնարավոր է լինի վարկերի տակ, հնարավոր է լինի գումարի կոնկրետ բյուջե ունի, օրինակ այս շինարարությունը պետք է ավարտի 1 միլիոն դոլարով, ես ամսական ծախսում եմ 10-ից 20 կամ 30 հազար դոլար, հա, հիմա մեկը ծախսում է 2000, մեկը ծախսում է 20000, մեկը ծախսում է 50000 ամսական, տեսեք ես չեմ խոսում տարեկան ծախսի մասին, բայց այդ մարդը եթե 30000 դոլար ծախս ունի, ինքը պետք է տարվա մեջ 360000 դոլար ծախսի, ու եթե ինքը ապրեր գա, ապրի նույն սպյուրքից գան այստեղ իրենց ծախսերով եւ այլն եւ այլն, ու որևիցե գործ չկարողանան կատարել, ինչպես կլինի դա, եւ խնդրի որպեսի ռեժիսորը ցույց տա նաեւ երկրորդ զանգը, որը ես զանգարել եմ 5-ից 6-ը, որը որ իրենք են առաջարկել, որպեսի դուք տեսնեք, թե ինչ է դրանից հետո առավոտը զանգին, որպեսի գտնենք, չգտանք, եւ հիմա էլ զանգարել եմ 5-ից 6-ը, ես խնդրի ռեժիսորին ցուցադրել այդ կադրը, խնդրում ենք հավաքել ներքին համարը։
The number you have dialed is not in service. Please check the number and try again. 3-7-4-1-1-5-1-4-0-0-1. Տեսեք, մի բան ես պետք է տեղեկացնեմ։ Պատկերացրեք, մենք գտնվում ենք մի երկրում, ու չդնենք անունը, հա, Հայաստան, Ռուսաստան, Վրաստան, Եվրոպա եւ այլն, Ամերիկա։ Կարևորը սա է, ես մենք ունենք հաղորդաշար, որի մեջ կոչվում է ինվեստիցիա։ Մենք այդ հաղորդաշարով բացատրելու ենք, որ մարդը առանց որևիցե գումարի իր սեփական գումարը դնելու կարող է հարստանալ։ Եվ աշխարի բոլոր դասընթացներում, ֆինանսական դասընթացներում, ամենակարևոր դասը մեկ-մեկի նամակներում գրում են, որ մենք փոքր կոմպանի ենք, աշխատողները քիչ են, իհարկե ես այդ իրենք որ կոմպանի մասին գրում են, ես այդ կոմպանիի հետ ոչ մի կապ չունեմ եւ չեմ աշխատում այդ կոմպանիի հետ, բայց ամեն դեպքում ասում են Արսեն Արզումանյանը քիչ, ես ես կտեղեկացնեմ, Արսեն Արզումանյանը ոչ մի աշխատող չունի, որովհետեւ ըստ օրենքի Միացյալ Նահանգներում ես կարող եմ հրավիրել ցանկացած կազմակերպության եւ ինձ համար շինարարություն անեն։ Ես իմ այսպես ասած բանի մեջ գրված է ինվեստոր Արսեն Արզումանյան կամ անշարժ գույքի ինվեստոր։ Ինվեստորները այն մարդիկ են, որոնք որ առանց աշխատում են հիմնականում գումար, առանց ֆիզիկական աշխատանքի։ Այսինքն ես կարող եմ ինվեստիցիա կատարել անշարժ գույքի մեջ, ստակ մարքեթի մեջ, տարբեր տեղերում եւ իմ եկամուտը աշխատել։ Ես կարող եմ գնել անշարժ գույք, անցնի 1 տարի, այսինքն ինվեստորը պետք է լինի մարդ, որը որ կարողանում է կարդալ, որ ժամանակն է լավ գնել եւ որ ժամանակն է, որ այն կարող ես վաճառել։ Այսինքն շատ մարդիկ, որոնք որ անշարժ գույքից լավ չեն հասկանում, իրենք կարող է մարքեթի սխալ, այսինքն ամենաբարձր ժամանակ գնեն, եւ երբ որ մարքեթը ընկնում է, այդ ժամանակ պանիկայի միջոցով վաճառեն, որից նրանք կարող են կորցնել իրենց ամբողջ ունեցվածքը։ Իսկ ես կրթվել եմ այն գործունեության մեջ, որ ես ուսումնասիրում եմ, ինձ համար տարբերություն չի, ես անշարժ գույքը որտեղ կգնեմ, կգնեմ Հայաստանում, Ռուսաստանում, Եվրոպայում։ Հիմա օրինակի համար շատ շատերի համար Ռուսաստանը գտնվում է շատ վատ վիճակում, որ տնտեսապես, բայց ես կարծում եմ այսօր շատ լավ մի քիչ էլ եթե սպասենք, քանի գնա, այդքան այդ Ռուսաստանում անշարժ գույքը կարելի է գնել, եւ եթե մարդը գումար ունի $50,000-ով կարող է մի անշարժ գույք գնել Ռուսաստանում, կանցնի մի քանի տարի, այդ նույն անշարժ գույքը կդառնա $200,000-300,000. Կամ նույն ձևի Հայաստանի գյուղերում, եթե իմանանք, որ ճանապարհին, ես ինչի եմ շեշտում, որ պետք է հյուսիս հարավով կառուցենք, նշանակում է այդ ճանապարհների հողերը, եթե այսօր չթանկանան, վաղը, եթե իհարկե, եթե գերակա շահ չանեն, ձեր ձեռքից չտանեն, այդ իսկ պատճառով ես ասում եմ, եկեք միասին աշխատենք, հա։ Նաև ես խնդրում եմ, որ եթե ինձ լսում են Միացյալ Նահանգներից հիմնականում այն մարդիկ, որոնք կոչվում են owner builder-ներ, այսինքն մարդիկ, որոնք սեփական հողերը իրեն գնում եւ իրենք էլ կառուցում են, մենք ունենք հազարավոր, տասնյակ հազարավոր սփյուռքում կադրեր, որոնք կոչվում են owner builder-ներ, դրանք այն մարդիկ են, որոնք կարող են սեփական տնից մինչեւ 3-4-5 հարգանի շենքեր կարող են հանգիստ կառուցել, եւ կցանկանեմ, որպեսզի մենք միասին համագործակցենք եւ մենք այս խումբը ձևավորենք owner builder-ների, այդ խումբը, որոնք կառուցելու են մինչև 5 հարգանի, սեփական տներից մինչև 5 հարգանի, եւ ինչպես ասել եմ, հյուսիս հարավ ճանապարհում մենք հյուսիս ճանապարհին գնելու ենք հողակտոր, եւ այդ հողակտորի վրա կառուցելու ենք նոր փոքր քաղաքներ, եւ ինչի ենք մեր հաղորդումների մեջ ես ասում եմ, որ մենք պետք է աշխատենք թիմով։ Ինչի է սա իմաստը, որովհետեւ տեսակ, մենք փոքր գործունեություն սկսեցինք քաղաքի կենտրոնական հատվածներից մեկում, եւ մենք մեծ խնդիր ունեցանք քաղաքապետարանի հետ, բայց երբ որ մենք անելու ենք թիմով, մենք գեմ պլանը հաստատելու ենք, եւ այն մարդիկ, որոնք որ միավորվեն մեզ, նրանք խնդիր չեն ունենալու քաղաքապետարանի, որովհետեւ մենք ասում ենք 20,000 հոգով կկառուցենք 20,000 հոգանոց քաղաք, եւ այդ մարդկանց այդ մարդիկ փաստաթղթերի համար չեն գալու, եւ ոչ մի թղթաբանության համար խնդիր չեն ունենալու, բայց կա նաև մեկ այլ մաս։ Մինչև այս մարդիկ չհավաքվեն, մենք ոչ որևիցե մեկից, որևիցե գումար չենք ուզում վերցնել, եւ ի նկատի ունեմ, մենք որևիցե մեկին չենք խնդրում, որպեսզի գումար առաջարկի, մենք միայն ուզում ենք տեղեկացնել, որ եթե կան մարդիկ,
որոնք ցանկանան իրենց ինվեստիցիան կատարել նմանատիպ քաղաքում միասին, մենք ուզում ենք, որպեսզի դուք ունեք այդ հեռախոսը համարները եւ կարող կամ Facebook-ով կամ YouTube-ի միջոցով կամ որևիցե ձևով մեզ ինձ տեղեկացրեք, որ դուք նույնպես ուզում եք զբաղվել այդ գործունեությամբ, կարևոր չի դուք գտնվում եք Հայաստանում թե Հայաստանից դուրս, մենք կստեղծենք այդ պրոյեկտը, որի հիմնական մասը արդեն ավարտված է, գծագրային մասը արդեն կազմակերպված է եւ շուտով մենք կսկսենք նաև տեղեկացնել, թե ինչքան մարդ է մասնակցել, ինչքան մարդ է զանգահարել, ովքեր են զանգահարել, ինչ են ուզում նրանք մեզ միավորվել, որովհետև թիմով ավելի հեշտ կլինի խաղալ բոլորի դեմ, նույնիսկ եւ պետության հետ, որովհետև պետությունն էլ ուրախ կլինի, որպեսզի մենք 20,000 հոգով կարողանանք նոր պրոյեկտ իրականացնել, եւ համոզված եմ, սա լինելու է Հայաստանի լավագույն պրոյեկտներից մեկը, եւ այդ պրոյեկտներին միավորվելու համար ես ցանկանայի, որպեսի մի հատ ռեժիսորը ցույց տա այն մոտավորապես համեմատության համար, նաեւ ինձ ասում էին, թե ինչի դու չես ուզում գնաս Չարենցավանը եւ Հրազդանը զարգացնես, կամ չգիտես, հա, հին քաղաքներ ինչի՞ չեք ուզում զարգացնել, ես բերել եմ ինձ հետ նորից նկարներ, որպեսզի դուք տեսնեք, թե ինչի հնարավոր չի Չարենցավանը կամ մյուս այլ քաղաքները, այսինքն հնարավոր է, բայց շատ ավելի թանկ կնստի մեր վրա, որպեսզի մենք վերանորոգենք կամ քանդենք վերանորոգենք հին քաղաքները, այլապես մենք կարող ենք նոր քաղաք կառուցել եւ այդ քաղաքների մեջ նորից եմ ասում, կստանանք նմանատիպ, ես ցանկանի ռեժիսորը ցուցադրել այս նկարները, որոնք որ ես ինձ հետ վերել եմ, տեսեք, սա օրինակի համար այս նկարը գտնվում է, սա Սանա Բարբարա քաղաքում է Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսից 1.5 ժամ հեռու, եւ դուք տեսնում եք, եւ 1, 2, 3, 4 հարկ գեղեցիկ փողոցներ տակը ունի իր ամբողջ այդ ռեստորանային կամ առևտրային մասերը, մարդիկ այդտեղ ապրում են, այդտեղ փողոցները տեսնում եք, բաները, իհարկե մեր սարքածը շատ ավելի սիրուն, ավելի հարմար է լինելու, սա իսպանական ոճ է շինարարության, Սանտա Բարբարան ինքը ունի իսպանական ոճ, եւ տեսնում եք, գեղեցիկ 3 հարկ, 4 հարկ էլ չեն հասնում, 3 հարկանոց շենք է, փողոցի մեջտեղը դեղին գույնի գիծը, փողոցի ասֆալտը գեղեցիկ կազմակերպված, սա Եվրոպայում է, եթե ես չեմ սխալում, սա հենց Վերոնա քաղաքում է, Իտալիայի, դուք նորից տեսնում եք, 1, 2, 3, 4 հարկանի շենքեր, խաղաղ, գեղեցիկ, մարդիկ կարող են բոլոր այս նույնիսկ փոքր փողոցներով, հա, տեսնում եք իրենց ինչպես է կազմակերպված, եւ ոչ միտեղ այս նույնիսկ այս փոքր փողոցներում դուք չեք տեսնի խցանումներ, ինչ որ բաներ, մարդիկ քաղաքներում ապրում են, կարող եք տեսնել, թե ասֆալտի փոխարեն իրենց մոտ ինչպես են կազմակերպված հատակի աշխատանքները, համեմատեք ձեր ապրած քաղաքի, մեր Հայաստանի պայմանների հետ, եւ դուք կտեսնեք, արդյոք վերևից, սա նույնպես եթե չեմ սխալում, Վերոնան է վերևից նկարված, սա մեր Չարենցավանն է, հիմա 3 նախորդ ելույթում ինձ հարցազրույցում ասում են, ինչի՞ չես կարող վերականգնել, Ժորժ ջան, ես այս քաղ այս շենքը ո՞նց վերանորոգեմ, այսինքն շենքը արդեն ինքը վտանգի տակ է, սա նախկինում կառուցվել է 50-ից 60 կամ 70 տարի կյանք ունենալու ժամանակահատվածով, ափսոս չէ՞ մեր ժողովուրդը, որ թողենք ապրեն նմանատիպ պայմաններում, այսինքն դրսի որ մի տեսակ դուք այդ տները, ես այդ մարդկանց ո՞նց համոզեմ, ո՞նց, այսինքն իմաստը ո՞րն է, որ խաբես, տեսեք, առաջի հարկերում ոչ մի նորմալ բան գոյություն չունի, մարդկա ինչ որ տեսնում եք, ինձանից լավ դուք էլ ձեր քաղաքներում ապրում եք, ձեր տներում, բնակարաններում ապրում եք, ես նորից եմ ասում, մեր կառուցումը պետք է լինի, որպիսի բոլոր ազգի ներկայացուցիչներին խրախուսի, որպիսի մարդիկ ուզենան գան եւ ապրեն մեր քաղաքներում, այսինքն չենք կարող միայն մենք մեզ խաբելով ուրիշներին էլ խաբենք, որ տեսեք, եկեք Հայաստան, Հայաստանը լավ է, Հայաստանը շատ լավ է, Հայաստան ունի շատ լավ պայմաններ, ես նախորդ հաղորդումներում ասել եմ, որ օրինակ Հայաստանի տեղը, դիրքը մեզ միշտ ասում են, Հայաստանը լավ տեղում չի գտնվում, Հայաստանը գտնում է եվրոպական մայրաքաղաքներից 2-ից 5 ժամ
տարբերությամբ 5 ժամում կարող ես հասնես Լոնդոն, 2 ժամում կարող ես հասնես Աթենք, 2.5 ժամում կարող ես 3 ժամում 2.3 ժամում կարող ես հասնել Վիենա, այսինքն Հայաստանում բնակվելով քեզ բոլոր քաղաքները ոտքի տակ են, տարին 2 անգամ 3 անգամ կարող ես այցելել եվրոպական երկրները եւ գերագույն հաճույք ստանալ, այսինքն ապրելով Հայաստանում դու գտնվում ես այսպես ասած եւ չմոռանանք որ Դուբայը որպես ծովափնյա քաղաք գտնվում է մեզանից ընդամենը նորից 2 ժամ հեռավորության վրա եւ մենք կարող ենք եթե մենք Հայաստանը ճիշտ իրականացնենք իրականում Հայաստանի աշխարհագրական դիրքը շատ լավ աշխարհագրական դիրք ունի դա նայած ում աչքերով հա դու իրան նայես Հայաստան ամեն նկար ամեն մարդ կարող է նայել տարբեր աչքերով ինձ միշտ մարդիկ ասում են դու շատ ես Հայաստանը սիրում եւ այլն բայց իրականում Հայաստանը սիրելու երկիր է դուս է գալիս մի քանի պաշտոնյաների ոչ ճիշտ աշխատելու պատճառով մեր ամբողջ այս հասարակությունը խառնվում է իրար եւ ես կցանկանայի վերջապես վերջերս վարչապետը շատ մեծ ուշադրություն է սկսել դարձնել եթե դա իրականություն է ես ուրախ եմ որ դա այդպես է եւ ես կցանկանայի որպեսի նաեւ եթե ցանկանար խորհրդատվություններ մեզանից մասնավորից խորհրդատվություններ թե ոնց կարելի անել ավելի ես մենք պատրաստ ենք որպեսի դրսից մեր խորհրդատվությունը բերեն եւ ես կցանկանայի որպեսի միացյալ նահանգներից եւ իրավաբաններ եւ հաշվապահներ իրենց կապը հաստատեին ներկայիս կառավարության հետ եւ մի փոքր տեղեկացնեն թե հարկային քաղաքականությունը ոնց կարելի անել։ Օրինակի համար հարկային քաղաքականությունը, որ խանգարում է մեր գործունեությունը, ինչ է անում նա։ Վարչապետը նորից ասում է հարստացեք, որպեսզի հարստացնեք։ Հիմա մարդը վարձակալություն է տվել իր տունը եւ այդ տան մեջ ստացել է 200,000 կամ 300,000 դրամ հարկ։ Եկամուտ։ Հիմա այս մարդը, որպիսի այդ տունը վերանորոգի հետագայում պատրաստի մեկ այլ վարձատուի, ինքը պետք է անդա տունը պահի լավ վիճակում։ Հիմա ինչ է կատարվում։ Այն ծախսերը, որ այս մարդը պետք է կատարեր, նաև իր ընտանիքը պահեր, մեզ մոտ հարկային տեսչությունը նրանից ասում է դու 200,000-ի վրա 20,000 դրամ պետք է հարկ տաս։ Կամ օրինակի համար նույն ձևի եւ վերաբերում է տաքսի կամ մյուսի բոլոր այս ես խոսում եմ այն անհատ ձեռներեցների մասին, որոնք անհատ ձեռներեց են։ Ես չեմ խոսում ինքը կարող է տաքսի կոմպանից ինչ ուզի վերցնի, մեծ կոմպանի մասին է, ինքը կարող է մեծ բաների խանութներին, չգիտեմ, Երևան Սիթին, մյուսին ինքը կարող է վճարես եւ այդ պահին ինքը հարկը տանի։ Դրա մասին խոսքը չի, իսեր Աստծո։ Խոսքը վերաբերում է այն անհատներին, որոնք կառուցում են իրենց տնտեսությունը։ Տնտեսությունը կառուցելուց հարկը պետք է մարդը վճարի տարվա վերջում իր եկամուտներից, բայց եթե այդ մարդը տարվա վերջում իր բանկային քարտով ապացուցում է, որ ինքը ծախսել է այս ամեն ինչի վրա, օրինակի համար, եթե մարդը անշարժ գույքի մասնագետ է, ես հավուսված եմ, որ բոլոր աշխարհի գույքի մասնագետները 80-90%-ով իրենց հաճախորդներին էլ ռեստորան են հրավիրում, էլ նվերներ են կատարում։ Ինչ ասես անում են, որպեսզի հաճախորդը իր հետ մնա եւ այդ սերվիսը տարածի։ Եթե այդ մարդու կատարած այդ ծախսերը չի համարվելու որպես ծախս, այլ համարվելու է որպես եկամուտ, նշանակում է մեր հարկային տաշտն ինչ-որ միտեղ մի թերություն ունի, որ կարելի է մի օր, մեկ օրում լուծել դա վերջացնել, հա։ Չի կարելի մարդուն հլա նորա սկսել իր աշխատանքը եւ խոսքը վերաբերում է նորից այն մարդկանց, որոնք անհատներ են եւ իրականացնում են ծառայություններ, որովհետեւ եթե ինքը վարում է անհատական տաքսի, նշանակում է ինքը պետք է այդ մեքենան լավ պաշտպանի, լավ լվանա, մաքրի եւ այլն, ինքը պետք է լավ հագնվի, որպեսզի կարողանա ծառայություն իրականացնել։ Եթե մարդը անշարժ գույքի մասնագիտի խոսում է անհատ ձեռներեցների մասին, որ ինքը որոշել է իր կյանքը կազմակերպել, նշանակում է ինքը հնարավոր է ռեստորաններում հյուրեր ունի եւ հյուրերի համար ծախսում է, եւ այ դրանք այդ ամբողջը պետք է հարկերից դուրս գան որպես ծախս։ Օրինակ միացյալ նահանգներում, եթե ես չեմ սխալվում, կարող եք հաշվապահները ճշտել, ես երբեք չեմ խրախուսում չվճարել հարկ, ճիշտ հասկանանք, հա, եւ չվճարել նշանակում է կանգնել օրենքի առաջ, բայց նաև հարկային դաշտին ենք ուզում զգուշացնել, որ
դուք պետք է մի քիչ համբերություն ունենաք եւ այդ հարկը վերցնել տարվա վերջում, երբ որ տարին կավարտվի Միացյալ Նահանգներում, մենք մինչեւ մարտի ապրիլի 15-ը ժամանակ ունենք, մինչեւ ապրիլի 15-ը X վճարենք մեր հարկերը, բայց հաշվապահ հաշվում է քո բոլոր ծախսերը, հաշվում է վճարել ես ինտերնետին, հեռախոսին, բենզինը համարվում է, օրինակ մարտը վարում է տաքսի, բենզինը իր համար կարևոր է, որովհետեւ դա ծախս պետք է համարվի, հա։ Ես գիտեմ երևի ձեզ մոտ էլ է այդպես, Հայաստանում էլ է այդպես, բայց այն մասը, որ մարտիկ պետությունը գլխից է վերցնում, հա, երբ որ մարտը պետք է ծախսեր ինքը իր վրա, որպես ինքը զարգանար, օրինակի համար մարդը տվել է վարձակալության եւ որոշել է երկրորդ տունը գնել եւ նա երկրորդ տունն էլ գնելու է նորից բանկով, երկրորդ տունը գնել եւ երկրորդը նա ունի վճարներ եւ այդ վճարները տալու փոխարեն մարդը հարկ է տալիս, այդ վարկյանի, որ ինքը հարկ է տալիս, այլ իր ձեռքում գումար չկա, որպես ինքը կարողանա այդ երկրորդ տան համար գնել, չգիտեմ, կահավորանք, այսպես ասած, խոհանոցային կահավորում, ննջարանների կահավորում եւ այլն, եւ կա վերանորոգքի, որպեսզի նա կարողանա դա նույնպես, եւ երբ որ ինքը երկրորդն էլ է տալիս վարձուն, նշանակում է ինքը երկու տնից է, չէ՞, վարձավակում, բայց չմոռանաք նաեւ մի բան, որ շինարության մեջ մարդիկ ամենամեծ ծախսերն են կատարում, օրինակի համար մեծ կառուցապատողը կառուցել է մի ամբողջ շենք եւ որոշել է դա տալ վարձակալության, ամբողջ շենքը։ Հիմա պետությունը գալիս ասում է, դու ծախսել ես 1 միլիոն դոլար եւ կամ 10 միլիոն դոլար, իմ հարկը այսօր տուր, բայց մենք պետք է հասկանանք, որ դրսում ինքը կարող է լրացնել 1031 ֆորմը եւ գնաց շենքը վաճառել, գնալ մեկ այլ մեկ շենք գնել եւ որևիցե կոպեկ հարկ չտալ, տեղափոխվել, այսինքն ինքուներ 10 սենյականոց տուն, հիմա ինքը 10 վաճառեց, գնեց 30 սենյականոց տուն, պետությունը հարկը կվեկալի այն ժամանակ, մինչև նա 30 սենյականոց տունը չվաճառի, այսինքն պայմաններ է ստեղծում, բայց մի բան հաշվեք, եթե մարդը 10-ի փոխարեն վաճառել է եւ կառուցել է 30 կամ 30-ը վաճառել է, կառուցել է 100, նշանակում է ինքը անընդհատ ինվեստիցիա է կատարել ձեր երկրի, մեր երկրի մեջ, եւ այն մարդը, որը 30-ը ծախել է 100 է գրել, 100-ը վաճառել է, գնել է 200, 200-ը վաճառել է, սա կառուցել է 1000 սենյականոց շենք, նշանակում է ինքը մի օրվա մեջ կամ մի քանի ամսվա մեջ գնացել է խանութներ, տարբեր կենտրոններ եւ գնել է 50 միլիոնի, 20 միլիոնի, 30 միլիոն դոլարի ապրանք, որտեղ այդ իսկ այդ ապրանք վաճառողները բոլորը գնելու եւ վաճառելու ընթացքում տալիս են իրենց հարկերը եւ պետությունը կարողանում է այդ վարկյանին հարկը վերցնել, բայց եթե դրսում մարդը ունի նման հնարավորություն եւ այդ մարդուն ասես, արի Հայաստան, բայց գիտես ինչ, դու հենց վարձուտաս քո վարձից պետք է տանես հարկ 10, մենք հնարավոր է խնդիր ունենանք եւ այդ մարդը չգա, այսինքն ես ուզում եմ մեր պետական աշխատակիցներին խնդրել մի կարեւոր մաս, հա, խնդրում եմ, որպեսզի դուք օգտակար լինեք, ոչ միայն հաշվեք այն մասը, թե ինչքան հարկ եք դուք ուզում հավաքեք, այլ այնքան հաշվարկեք, որպեսզի մարդիկ կգան ձեզ մոտ, ճշտեք դրսում ինչպես է հարկատվությունը եւ 1% կամ 2% էլ այնպես արեք, որպեսզի մարդը տեսնի, մեր հասարակությունը տեսնի, որ ինքը գալով Հայաստան այդ հարկերից ինքը օգուտ է քաղելու եւ շահած է դուրս գալու։ Ես կցանկանայի մի կարևոր մաս խոսալ, որը կոչվում է դիսցիպլինա։ Մեր երկրում կարծես թե դիսցիպլինան ինչ որ չափով կորել է, հա, դիսցիպլինա չկա կառավարության մեջ, չկա քաղաքացիների մեջ, եւ ես կարծում եմ, որ ամեն դեպքում գալիս է պետությունից եւ անհատներից, եթե մեր պետությունը ինքը դիսցիպլին, այսինքն ինքը ժամը ժամին պատասխանի մեր հարցերին, մենք է կսովորենք դիսցիպլինայով ապրել, հա, որովհետեւ եթե պետությունը ինքը դիսցիպլինայով երկիր է, նշանակում է քաղաքացին էլ այդպես դառնում, բայց երբ որ դու զանգարում ես, զանգը չի ասնում, քաղաքացին հասկանում է, որ էլ անիմաստ է զանգալ, սկսում է ծանոթներ փնտրել, սկսում է ընկերներ մտնել, ամեն ինչ, այսինքն մարդը, որ պետք է խաղաղ ապրել, օրինակ ես Միացյալ Նահանգներում կառուցապատում եմ արել տասնյակ տարիներ, բայց ոչ մի անգամ չեմ մտածել, որ գնամ ինչ-որ մեկին խնդրեմ, որպեսզի իմ շենքը կարողանամ տունս կամ մյուսը կառուցեմ, հա, որտեղ դու գիտես, դու սիրում ես քո աշխատանքը եւ դու ուզում ես քո աշխատանքը տանել առաջ, եւ դրա համար պետք չի սաղ աշխարհին խառնել, բայց մեր երկրում չգիտես ինչի ստեղծվեց է մի պայման, որ դու պետք է անպայման ինչ-որ մի բանից կախված լինես, եւ ես կխնդրեի, որպեսի մեր պետական կառույցները դրա մասին մի փոքր մտածեն։
Ինչ վերաբերվում է կազմը, որպեսզի մեր երկրում մի փոքրել ուշադիր դարձեն կադաստրային կառույցը, իմ կարծիքով պետք է առանձնանա անշարժ գույքի կազմակերպությունից, այսինքն Հայաստանի անշարժ գույքի դեպարտմենտը պետք է առանձնանա, որովհետև կա անշարժ գույքի կազմակերպություն եւ կադաստր, դրանք նույն գործառույթները չեն անում, անշարժ գույքի գործառույթը այլ է, իսկ կադաստրային գործառույթը այլ է, հիմա այդ ամբողջը գտնվում է մեկ կազմակերպության տակ եւ կոչվում է Հայաստանի կադաստրային վարչություն, եթե չեմ սխալվում, եւ նորից եմ ասում, իմ գործ անշարժ գույքն է, քակ շինարարությունը եւ դիզայնը եւ ֆինանսները, ես կցանկանայի, եթե կցանկանային, որպեսզի խորհրդատվություն լիներ, մենք հավաքագրենք նաև դրսից կադրեր, որոնք մեզ կօգնեին միասին վերակենդանացնենք այս անշարժ գույքի դեպարտմենտը, որը մեծ շունչ կբերի եւ մեր կառուցապատողներին, որովհետեւ մենք ունենք արդեն մեծ կառուցապատողներ, այնտեղ ունենք Defense թաղամասը, այնտեղ կա Emel Mailing-ը, որը աշխատում է արդեն մեծ, չգիտեմ, արդեն մեծ հազարավոր շենքեր են կառուցում, այս շենքեր կառուցողների համար ամենակարևորը նա է, որպեսզի մենք բերենք լավ անշարժ գույքի դեպարտմենտ, այսինքն անշարժ գույքի դեպարտմենտը կօգնի հարգելի կառուցապատողներ, որպեսզի ձեր անշարժ գույքը նախ հեշտությամբ վաճառվի, նաև այդ կոնսուլտացիանի միջոցով հնարավոր է, որ դուք փոփոխեք մի փոքր ձեր կառուցապատման ուղիները, որովհետև նորից եմ ասում, աշխարհում կան պահանջներ, եթե դուք չեք կառուցում միայն Հայաստանի բնակիչների համար, այլ ձեր նպատակն է, որպեսզի մենք դրսից բերենք մեր գնորդներին, այդ դեպքում ես կարծում եմ, որ մենք պետք է մի փոքր աշխատենք, նաև այսինքն դա պետք է դառնա պահանջ, որպեսզի պետությունը անշարժ գույքի դեպարտմենտը առանձնացնի կադաստրի կոմիտեից եւ այդպես։ Հարգելի հեռուստադիտողներ, ես նորից շնորհակալություն եմ հայտնում ինձ լսելու համար, նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ մեր աշխատանքը շարունակական է, ճարտարապետների միջոցով մենք արդեն ավարտում ենք այս նոր ապագա քաղաքի ճարտարապետական մասը, գծագրային մասը, հասնելու ենք դրան, որ դուք կարող եք նաև հետագայում տեսնել դրա մակետը, մենք կհասնենք, որ կներկայացնենք, բայց մի քանի պատճառներ կան, որ շատ ինֆորմացիա չենք տալիս, որովհետև մենք պետք է 100% համոզված լինենք, որ մեր պետությունը ընտրելու է այդ ճանապարհը, եւ եթե պետությունը հետաքրքրված կլինի, որպիսի նոր քաղաքներ ձևավորվեն, եւ դրանից բացի մենք ավարտենք նաեւ այն 20,000 մարդու հրավերքը, որ մենք խնդրում ենք, որպեսզի բոլորը մասնակցեն, դրանից հետո նոր մենք մակետը կբերենք առաջ, որպեսզի բոլորը տեսնեն, թե որ քաղաքի մասին է լինելու եւ որտեղ ենք այն մենք նախատեսում։ Աստված պահի ձեզ, ես Աստված պահի մեր ժողովրդին։ Ստեսյուն ձեզ։